Արդեն մի քանի ամիս է աղաջանի զինվորական առօրյան փոքրինչ փոխվել է։ Զորամասի դահլիճի բանալին նրա ձեռքում է։ Այստեղ մտնում են մեծ պատկառանքով։ Հայաստանն է պատմության գրեթե բոլոր քարուղիներում։ Շատ մեծ մշակութային արժեքա։ Մինչև 2013-ը, որ նա նկարնան հայտ էր համարվում, Անահիտ Կորյունն արդեն 5 տարի է ժողովրդական նկարչի արվեստն է ուսումնասիրում։ Շատ է հանդիպել Էդուարդ Արծունյանին, երբ մի անգամ էլ հարցրել է որմնանկարի մասին, վարպետի աչքերն արցունքոտվել են։ Նկարիչն ասել է, որ որմնանկար ունի, բայց շենքը, որտեղ նկարել է, հիմա չկա, քանդված է։ Սեպտեմբերի 15-ին էր, երբ ինձ զանգահարեց գեղանկարիչ Խաչիկ Հարությունյանը, ով ասեց, թե Արծունյանի մասին հուշեր ունի պատմելու, և մենք հանդիպեցինք, և նա ասեց, որ միասին իրենք որմնանկար են ստեղծել, որոշեցինք, որ պետք է անպայման գանք և գտնենք։ Որմնանկարը հայտնություն էր նաև Զորամասի համար։ Դահլիճի կինոցուցադրության պաստառը տարիներ շարունակ քողարկել է այժմ արդեն հայ արվեստի գլուխգործոցներից մեկը համարվող Հայաստան որմնանկարը։ Փոխգնդապետ Արաքելյանը ոգևորությունը չի թաքցնում։ Այս ստեղծագործությունն ամփոփում է Հայաստանի ամբողջ պատմությունը։ Երեշե Ցարենսկա, մի տասը տարբեր սա 15 թվականից սկսած լրիվ նկարելով։ Մեր խաչքարերն, հնություններն, եկեղեցիներն, չգիտեմ, սա ես գնդի, թե եւ ես տարածքի, եւ ես շրջանի հարստությունն է։ Գետահովիտի Զորամասն այստեղ տեղակայված է 1992-ից։ Ժամանակին ինքնատիպ ճարտարապետությամբ շենքը եղել է առողջարանային համալիր, պատկանել Տյումեն գազին։ Էդուարդ Արծունյանը որմնանկարը ստեղծել է 1989-ին։ Հիասքանչ գործ է, ապշել է յուղակի։ Զարմացա, ես չէի պատկերացնում, որ այստեղ այդպիսի նկար կլինի որմնանկար։ Անահիտի խոսքով Հայաստանն Արծունյանի արվեստի խտացումն է նրա գլուխգործոցը։ Զորամասն այստեղից շուտով տեղափոխվելու է, գնդի համար նոր շենք է կառուցվում։ Ասում են, թե Գետահովիտի նախկին հանգստյան տունը, որն այժմ պաշտպանության նախարարության ենթակայության ներքո է և որտեղ որմնանկարն է, սեփականատեր ունի։ Եթե մշակույթի նախարարությունը հուշարձանի կարգավիճակ շնորհի, շատ բան չի մնում, ընդամենը լաքի օգնությամբ թարմացնել որմնանկարը, մաքրելով կեղտից փոշուց և վերականգնելով իր գույները։ Որմնանկարն ուսումնասիրելու և գնահատելու համար Գետահովիտ է գործողվել Արժանիկ Հովանիսյանը։ Հայաստանի արծունյանական մեկնաբանությունը նրան պարզապես հիացրել է։ Այժմ արդեն երկրորդ կարծիք լինել չի կարող, որմնանկարը պետք է ներառվի 20-րդ դարի լավագույն որմնանկարների շարքին։ Այստեղ զգացումը շատ մեծ էր։ Մասնագիտական խմբի գնահատականները ներկայացվել են մշակույթի նախարարություն։ Ըստ եզրակացության, որմնանկարն իսկապես արժեք ներկայացնող գործ է և պետք է ընդգրկվի հուշարձանների ցանկում։ 1-2-ից նիստը ես խորապես համոզված եմ, որ դրական կգնահատի և կուղարկվի կառավարություն, որպեսի շարժանների ցուցակում ընդգրկվի և պահպանվի պետության կողմից։ Անգամ եթե շենքը մասնավոր սեփականություն է, ապա ստկարքի համազգային մշակութային այս ժառանգությունը չի կարող չընդգրկվել հուշարձանների ցանկում։ Վաճառքը մեծ խնդիր չէ միայն, թե սեփականատերը պետք է պարտավորվի չաղճատել, չփչացնել, չքանդել հուշարձանը։ Պարտավորություններն ամրագրված են թե օրենքով, թե կառավարության որոշմամբ, թե կնքվող պայմանագրով։ Չի կարող որևիցե այնպիսի գործնություն ծավալել, որը կարող է վտանգել հուշարձանի ֆիզիկական և նաև բարոյական վիճակը։ Տեղապատ ասկա կա թողտեղ չկա։ Փոխգնդապետ Արաքելյանը վստահ է, ում է լինի շենքը, որմնանկարը պետք է սրբության նման պահպանվի։ Զորացրվելուց առաջ զինվորները տեղտեղ անուններն են թողել, հավանաբար չգիտակցելով ինչի վրա են փորագրում։ Պատը, որ ինքը մենակ մի հենմանք ետ ունի գետնի վրա, ինքը պետք է նաև ամրակայվի։ Որմնանկարում ազգային ազատագրական պատկերների ու ֆիդայիների կերպարները պատահական չեն։ Որմնանկարում Կոմիտասի ու Չարենցի կերպարների միանգամայն նոր արծունյանական մեկնաբանությունն են և նոր ուսումնասիրությունների հարուստ նյութ։ Գետահովիցների համար դա մեծ ձեռքբերում է, իրենք ունենան իրենց բրենդը։ 2014-ը հոբելյանական է թե ժողովրդական նկարչի, թե նրա արվեստի գլուխգործոցի համար։ Կլրանա Էդուարդ Արծունյանի 85-ամյակը և որմնանկարի ստեղծման 25-ամյակը։ Անահիտի ցանկությունն է, որ հենց այստեղ մշակութային այս դահլիճում էլ պահպանվի Հայաստանը, դա կլիներ նաև վարպետի ցանկությունը։ Զինվորական նվագախումբը որմնանկարի մոտ արդեն իսկ ազդարարեց հոբելյանական տարվա մեկնարկը։ Մայա Խաչատրյան, Հակոբ Թումանյան, Առաջին Ալիք։